Nezidan giligiogatoy gosuchan sup atoruiska agal norin supozuchun der aramarachin veapar hayrabede gpolore gatoy gosagan ndruchian yev otsman 26-rd taretartsa Այս արիտով գիրագի 27 հունիս 2021-ին հայրապետական մաղթանք կատարվեցավ Անտիլիասի մայրավանքի Սուրբ Գրիգոր լուսավորիչ մայր դաջարի մեջ հնդածը Սուրբ և անմահաբադարակին։ Հայրապետական մաղթանքին ընթացքին միապան հայրեր Սուրբ խորան բարձանալով ավետարանական հատվածներ ընթերցեցին և աղոթներ գարտացին հայրապետի մաղթելով կաչառողջություն և երգար ու պեղուն կահագալություն և Մեծիդան գիլիգիո գաթողոսության թարավոր Սուրբ աթորին անսասանություն։ Բադարակիչ հայր Սուրբը Կերաբադիվ դեր Բողոս ծայրակույն վարդապետ Թինգջյան կարոզին փնապան ընդրած էր որոմին արագը, որ գուսուցանե համբերություն և Աստուծո արդար տադաստանին վստահություն, ինչպես նաև ցույց կտա Աստուծո կտարադությունն ու ողորմությունը։ Աբա անդիդել դվավ, թե օրը յուրահատուկ է իր դոնագադարությամբ, որովհետև դարվան ընթացքին բոլորիս ընձայված լավագույն առիթն է այսօր հետադարձ ագնարգով նայելու Մեծիդան գիլիգիո գաթողոսական Սուրբ աթորին, հատկապես վերջին քառորդ տարու պատմության։ Լուսարձակի դակ առնելով Սուրբ աթորիս ծառայական առաքելության պատմությունը հայր Սուրբը ասավ. Վերջին 26 տարիներուն ինչեր չհերած Մեծիդան գիլիգիո գաթողոսությունը։ Միջկրոնական կետնի վրա ոչ թե միան մասնակցեցավ ու խոսեցավ այլ գրոններու հետ հաշտ համագեցության և համակոյակցության մասին, այլ միջին արևելքի մեջ լավագույն օրինակը հանդիսացավ հանդուրժողության, հասկացողության և երկխոսության։ Միջեգեցական հարաբերությանց մեջ չփավարարվեցավ միան նախակահելով, ադենաբեդելով և կամ սոսկ ժողովներու մասնակցելով, այլ ռահվիրան հանդիսացավ եգեցիներու միության քաղապարին և անոնց միջև հասության գամուրջ հանդիսացավ։ Ինչեր չերած Մեծիդան գիլիգիո գաթողոսությունը։ Համահայկական կետնի վրա խոսքով ու կործով զորակցած և թիմակրաված է Սփյուռքյան ամեն տեսակի մարդահրավեր և խոչընդոտ։ Հայաստանի ու Արցախի մեր ժողովրդի զավակներուն նեցուկ կանգնած է համահայկական զորակցության գոչեր ուղելով և անցամբ քետնի վրա ներգա ալալով ու զորավիկ կանգնելով անոնց։ Սփյուռքի մեծ Սուրբ աթորույս թեմերու միջոցով եգեցիներու և ազգային վարժարաններու ջամփով հայ սերունդներու առողջ դաստիարակության և լեզվական ու մշակութային քոյադևման պայքար մղած է։ Դարձյալ հարց կուտամ. Ինչեր չհերած այս Սուրբ աթորը։ Հայթադի և բանչադիրության մշտավայր չահմ եղավ Մեծիդան գիլիգիո գաթողոսությունը օրինական և տադագան կետնի վրա։ Դագավին ուրիշ շատ մարզերու մեջ կորձոն թերագադարություն ունեցավ մեր Սուրբ աթորը գրոնական, մշակութային և հայաբահբան իր առաքելությամբ։ Այս բոլորը բնականաբար Մեծիդան գիլիգիո գաթողոսությունը գադարեց հանցինս իր ասքն դիր կահագալին, նորին սուրբոզություն դեր արամարաչին սրպազնակույն վեապար գաթողոսին, որ նախ ինք հավատաց այս բոլորին ու աբա աթորի ուժը կեթրոնացուց ջյուղավորյալ հիշյալ բոլոր և այլ մարզերում վրա։ Աբա կարոզիչ հայր Սուրբը խոսք ուղելով նորին սրբության հաստատեց. Վեապար դեր, Մեծիդան գիլիգիո գաթողոսության վերջին 26 տարիներու պատմությունը ցեզմով կրվեցավ։ Ցեզ պիտի պատմե և ցեզմով պիտի հիշվի։ Շարագանակիրին բարերուն միախառնելով մեր սրդակին մաղթանքները, գաղութենք, որ ասված ձեր իշխանության գավազանը շնորհազարդ պայծառացն է։ Հայր Սուրբ իր կարոզը եզրապագեց հայրապետական մաղթերքով, որուն հոդնգայս միացան ներգահավատացյալները երջախումբին ընկերակցությամբ։ Ամեն հայի սրդից բխած լսիր այս ցայն, ով ասված երգարգյանք դուր հայրապետին, երգար օրեր հայոց հոր դեռ անսասան բայր, թու միշտ կո իսկ հիմնած Սուրբ աթորը։